Ինչ նախագծովեք ներկայանալու է Էկոտուր 2015-ին։ Մեր նախագիծն է ծաղկազարդ կանաչապատ Մաքուր Ստեփանակերտ։ Մենք մասնակցել ենք մաքրման աշխատանքներին, հավաքել ենք ծաղիկներից 4 տերևները, վերցրել ենք սերմերը։ Իսկ մեր խումբը ինչ որ կերպ կարողացավ օգնել ձեզ նախագիծը կատարելու համար։ Այո, ձեր խումբը մեզ շատ օգնեց ռեպորտաժ պատրաստելու համար, և մենք մեր աշխատանքները շարունակական են, և այն կներկայացնենք ապրիլին Էկոտուրի մասնակցելու համար։